Բարև ձեզ։ Ես որպես Yandex հավելվածի կին հաճախորդ ուզում եմ արտահայտել իմ դժգոհությունը հավելվածի աշխատանքի վերաբերյալ։ Վերջին ժամանակահատվածում հավելվածից օգտվելը դարձել է բավականին դժվար, քանի որ առաջանում են բազմաթիվ խնդիրներ, որոնք խոչընդոտում են նորմալ սպասարկմանը։ Առաջին հերթին հավելվածը շատ հաճախ կախվում է կամ շատ դանդաղ է բացվում։ Երբեմն ստիպված եմ լինում մի քանի անգամ փակել ու նորից բացել հավելվածը, որպեսզի կարողանամ պատվեր կատարել։ Սա հատկապես անհարմար է այն ժամանակ, երբ շտապ մեքենա է պետք։ Երկրորդը։ Հավելվածը հաճախ սխալ է որոշում իմ գտնվելու վայրը։ Արդյունքում վարորդը գալիս է ուրիշ տեղ, և ես ստիպված եմ երկար ժամանակ բացատրել, թե որտեղ եմ գտնվում։ Սա ավելորդ ժամանակ և նյարդեր է խլում։ Բացի այդ, պատվեր ձևակերպելու ժամանակ հաճախ առաջանում են տարբեր սխալներ։ Երբեմն հավելվածը ցույց է տալիս սխալի հաղորդագրություն, երբեմն պատվերը չեղարկվում է առանց որևէ բացատրության, կամ ընդհանրապես չի կարողանում մեքենա գտնել, չնայած քարտեզում երևում է, որ մոտակայքում վարորդներ կան։ Մեկ այլ խնդիր է՝ ուղևորության գնի փոփոխությունը։ Երբեմն սկզբում ցուցադրվում է մի գին, իսկ պատվերի հաստատման ընթացքում այն անսպասելիորեն բարձրանում է, և պարզ չէ, ինչու է դա տեղի ունենում։ Բացի այդ, երբեմն վարորդը շատ երկար է որոնվում, երբեմն պատվերը պարզապես անհետանում է հավելվածից, իսկ ծանուցումները կամ ուշ են գալիս, կամ ընդհանրապես չեն գալիս։ Այս բոլոր խնդիրները շատ են խանգարում նորմալ օգտվել ծառայությունից։ Հուսով եմ, որ այս խնդիրները կուղղվեն, որովհետև ներկայումս հավելվածից օգտվելը դարձել է բավականին անհարմար։